Իհարկե, այդ միջնորդագրերի ներգայացմանը մենք չմասնակցեցինք, որովհետեւ կարծում ենք, որ առաջինը բոլոր այդ գործերը վաղագույն ժամկետն անցած են, եւ եթե մենք ստորագրեինք, ապա ուրեմն չէին լինի այդ միջնորդները, իսկ մենք հրաժարվել ենք ստորագրելուց, քանի որ մենք գտնում ենք, որ մեղավոր չենք և այդ գործերը շինծույ են, որովից է մի շահ, որովից է մի հարցում մենք չենք ունեցել, և որովից է մի ուրեմն շրջանակի հետ մենք պայմանավորվածություններ չենք ունեցել, պայմանավորվածություններ չենք ունեցել։ Ա, Սա առաջինն է։ Երկրորդը չենք մասնակցել նրա համար, որովհետև գիտենք, որ այս իշխանությունների օրոք առաջնահերթությունները անվտանգային խնդիրները դերակաչեն, այլ այն իրականացվել է մեր հանրության ուշադրությունը շեղելու համար, եւ երրորդը չենք մասնակցել, որովհետև միևնույնն է, մեծամասնությունը այն, ինչպես մնացած բոլոր հարցերը, դակելու է և մենք պատասխանատու ենք այսօրվա այս իշխանությունների ուրեմն մանավանդ քպական մեծամասնության արչիվ հիմա մեгаդրանքը առաջա դրվել է գործերը գտնում են դատա իրավական համակարգում եւ մեր ամեգությունը մենք այնտեղ կապացուցենք եւ կներկայացնենք մեն հանրությանը։ Ինչ վերաբերում է կոնկրետ մեխանիշի շտադրումներին, ասեն դες հետեւելը որ նախ այնտեղ զորամաս չէ հենց մի քանի անգամ զորամաս անվանելով իշխանությունը փոխում են նորից շեղել մեր հանրության ուշադրությունը դրանք հին շահագործումից դուրս գտնվող հողամաս եւ աղերված շինություններ են Գիտեք, որ բանակի ձևավորման սկզնական ժամանակահատվածում բոլոր շինությունները, ցանկացած շինությունները օգտագործվել են ժամանակավոր զորանոցների, կացարանների փոխարեն, բայց զինված ուժերի զարգացմանը զուգահեռ զուգահ, ուրեմն մենք ստեղծել ենք ավելի լավ շինություններ, ավելի մասշտական տեղակայման վայրեր եւ այդ հողակտորները եւ այդ քանդվածությունները դուրս են մնացել եւ ավելորդ ծախսերի աղբյուր են դրանք եղել նրանց պահպանման համար ավելի մեծ ծախսեր իրականացում քան թե նրանց հիմնական հիմնական գներն էին եւ այն ձևակերպվել է պետության համապատասխան օրգանների օրգանների կողմից։ Այնպես որ մեղադրանքը այդ մենք չենք ընդունում, մանավանդ որ դատախազության կողմից ներկայացված ոչ թե միջնորդություն էր, այլ ակնհայտ արդեն արդ կարելի ասել մեղադրանք։ Իս մեղադրանքը իրականում ասում են իր պահմարմինները, որոնց առաջել մենք պատասխանատու ենք լինելու հետագայում։ Հարգելի գործիք, եթե կարելի, պարոն Օրանյանը անդրադառձավ, տեսեք, ես երկու շշտադրում եմ ուզում անել։ Ինչու են անդած շշտում զորամաս արտահությունը։ Մի իշխանություն, որը 10-նյակ զորամասեր հանձնել է ճնամուղ, ըըndորում հանցավոր գործողության հետևանքով։ Մի իշխանություն, որը նույնիսկ հիմա 71 գույք պաշտոնապես Պաշտպանության նախարարության անվտանգության այդ ում Զորամասրի համարվող տարածքներ, երբ որ հանել է այսօր վաճարկի, մեղադրում է ամպիտան գողատարածքը օտարելու մեջ։ Սա Խաղաղացի իրավական հարաբերությունների հարց է։ Ոճ թե քրիա իրավական, փորձելով այս հարցը տեղափոխել Խաղաղացի իրավականից քրիա իրավական հարցում իշխանության նպատակը շատ հստակ է արժե զերկել այն բոլոր ձերբերումները որ ժամանակին ունեցել են մենք որպես պետություն իր անվտանգության, պաշտպանության, banamը կայացած մարդկանց ց գործողությունների, հերոսությունների հիման վրա եւ պատահական չէ որ եթե դուք աշադիր լսեցիք արդեն նույնիսկ ն ու երևի չգիտեն իրենք էլ որ սերյան ոհանյանը ազգային հերոս չէ Արցախի հերոսը առաջինն է, բայց իրենց շեշտադրումը, որ պետք է զրկել հերոսի ցարկավիճակից, ցույց է տալիս հենց այդ գիծը, որ իրենց նպատակը վարկաբեկելն է մեր զույգ հանրապետությունների անկախության եւ անվտանգության ապահովման ուղղված գործողությունները։ Ի վերջո Արցախի հերոսի կոչումը շնորհում է Արցախի իշխանությունը եւ ոչ թե Հայաստանի։ Հենց սովորեմ, որ Արցախի նաև իշխանության փոխարեն որոշումներ կայացնեն։ Դրա համար էլ Արցախի 75% -ը հանձնում էին ճնամ։ Եվ երկրորդ շեշտադրումը ուզում է լրացնել ប៉արանովանյանին, նախորդ շապատ կարևոր 1 իրադարձություն էլ տեղի ունեցավ, կապված այն աննախադեպ արտավոր Երևույթի հետ, երբ որ իրավապահ մարմինների համակարգում ծeci ընթարկվեցին փաստաբաններ սա խայտարակության արդեն դրսևորում է հենց նույն իրավունքների պաշտպանության բնագավառում հանդես եկող փաստաբանական համայնքի նկատմամբ եւ սա նույնպես լինելու է մեր ուշադրության կենտրոնում